Սիրելի Թորոնտո հայեր, նոր դարվան և Սուրբ Ծննդյան զույգ դոներուն առիթով ընդունեցեք սրդակին շնորհավորություններս ձեզ մեր յուրաքանչյուրին։ Գմախտեմ, որ 2015 տարին բոլորի համար լա խաղաղության, համերաշխության, ինչպես նաև սիրո դարիմը։ Վստահ եմ, ամեն անգամ, երբ նոր դարվան շեմին գտնվինք բոլորս, երբ գտեսնենք, թե մեր փողոցներուն մեջ զարդարված են գաղանտի ձարերն ու դոնաձարները, երբ մեր փոքրերն ու մեծերը ուրախությամբ կուզեն թիմավորել մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան դոնը, վստահաբար գմտածենք վերանորոգվելու մասին, և այդ վերանորոգումը գուքա մեզ մեր յուրաքանչյուրեն։ Մենք բոլորս պետք է վերանորոգվինք մեր կյանքով ու սրտով, մեր հոգիները առավել ևս մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ներկայացնելով։ Այս օրերուն բնականաբար, երբ ուրախության մեջ կգտնվինք, ուրիշ տեղեր, դարբեր վայրեր այդ ուրախությունը նեղությանց մեջ է, որ գթիմավորեն իրենց նոր դարին, կամ այսպես ասած գաղանդն ու ամանորը։ Մենք բոլորս պիտի աղոթենք, որ Աստված խաղաղություն բարգևե այն վայրերուն, ուր չարիք կգործվին, ուր փարփարոսություն տեղի կունենա, ուր հատկապես մարդիկ իրենց կյանքը կզոհեն հանուն իրենց հայրենիքի պաշտպանության, հանուն իրենց եկեղեցվո աղոթասածությամբ ու մեր ազգի նվիրակործությամբ, և ինչու չէ նաև իրենց բարդքը կհամարեն, որպեսի մեր ժողովուրդը իրենց կյանքով առլծուն կարողանան այս նոր դարվան և Սուրբ Ծննդյան սեմին մեր բոլորին ուրախություն պատճառել, և այդ ուրախությամբ թիմավորել 2015 տարին։ Բոլորը դալ գիտեք, և արդեն քիչ թե շատ բոլորիս ծանոթ է, որ հարաճիգա տարին մեր հայկական ցեղասպանության 100 ամյակն է։ Այս զուգատիպումը, որ այս նոր դարվան առիթով մենք բոլորս բարդավոր ենք ու բարդականություն պետք է ասկանք, ամեն ձևով, մեր նախաձեռնություններով, մեր ներկայությամբ ու մեր մասնակցությամբ, մեր հայկական ցեղասպանության 100 ամյակը դոնախմբելու հանդիսավոր գերբով։ Բնականաբար այդ վերանորոգումը, վերավորակավորումը, որ մեր մեջ պիտի ելա հարաճիգա օրերուն, և այս դոնական մթնոլորտին մեջ պետք չէ մոռնանք նաև մեր նահատակները։ Մեր նահատակները չմոռնալով մենք մեզ չենք մոռնար, մեր զավակները չենք մոռնար, մեր թորները չենք մոռնար, ու մանավանդ մեր նախահայրերն ու նախամայրերը կվերհիշենք։ Հետևաբար եկեք այս դոնական մթնոլորտին մեջ մենք մեզ առավել ևս կոտեբնդենք, մենք մեզ առավել ևս մեր Տիրոջ Աստուծուին ներկայացնենք մեր խնդրանքները, որպեսզի ամեն բան բարիով ըլլա, ամեն բան բարիով հաղթանակե, և այդ հաղթանակը ըլլա մեր ժողովուրդի պայծառության ի խնդիր։ Այսօր գուզեմ այստեղ նոր դարվան առիթով, ինչպես նաև մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան առիթով շնորհավորել Կանադայի հայոց դիրախնամ թեմի առաջնորդ Քերաշնոր Դերմեղրիկ Սրբազան եպիսկոպոս Պարիկյանը, և գմախտեմ հարադև վերելք հաջողություն, առողջություն, ինչպես նաև Կանադայի հայոց թեմեն ներս մշտական ներկայությունն ու օրտնությունը պաշխելու մեր ժողովրդի զավակներուն։ Եվ վերջապես բարդականությունն ու բարդավորությունը գսկամ շնորհավորել Թորոնտոյի Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծությունը, ազգային վարչությունը, ազգային երեսփոխաններն ու իր շուրջը գտնվող հանցնախումբերն ու շրջանի մեջ հայգետրոնեն ներս
գործող բոլոր միությունները անխդիր գերբով եւ գմախտեմ որ 2015 տարին բոլորին համար Ալլա ուրախության, համերաշխության, սերտ գործակցության ու համակործակցության դարիմը եւ այդ դարին մենք հանդիսավորապես դոնելով միասնապար մեր ժողովրդի գարիկներուն հասնենք ամեն տեսակով, ամեն տեսակի ու ամեն բանի համար մեր ժողովրդի գարիկները մեզի համար առաջնահերթություն պետք է լան։ Եվ այդ բարդավորությունը մեզ մե յուրականչուրին մեր գիտակցությամբ ու նվիրվածությամբ մեզ բոլորս բիդի կոդեբնթե մեր մեծամասնության ցայնով ու ամեն տեսակի առավել չափով մեր մասնակցությունը բերենք մեր եկեղեցու օկուդին։ Եվ վերջապես ցեզի է սիրելիներ, որպես ժողովուրդ, որպես հավատացյալներ, որպես այս եկեղեցու անսասանության մտածող հարազատներ ու բարեբաշտներ, գշնորավորեմ ձեր նոր դարին եւ սուրբ ծնունդը, մաղթելով որ ձեր այս նոր դարին, երբ ունեցած եք դխրություններ, ուրախություններ բացվին, երբ ունեցած եք զանազան տեսակի դժվարություններ, այդ դժվարությունները Աստուծո հրամանով եւ մեր օրդնությամբ փարադին, երբ ձեր ընտանիքներեն ներս ովևէ մեկ տեսակի դժվարություններու գողքին նաեւ ունեցած եք զանազան տեսակի բարեմասնական զանազան միջոցառումներ, որոնք ձեզ նեղություն պատճառած են, գաղոթեմ, որ Աստված ամեն բանի առաջ աշխարհին խաղաղություն բարգևե, ձեզ մե յուրականչուրին առողջություն եւ մեր բոլորին հարադեւ վերելք, ուժ, կարողություն եւ բարեմաղթություններով մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի աղքատ մսուրին առջև խոնարելով բոլորս միասնապար զիրար ողջակուրենք ասելով շնորհավոր նոր դարի կուքալուստդ Ալլա բարի Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավետիս